Մենգտնու մենք ծառայության մեջ հանուն ձեզ, դուք էլ հանուն մեզ մնացեք տանը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը տարածել է մի տեսանյութը, որում կոչ է անում քաղաքացիներին պահպանել սոցիալական մեկուսացման միջոցառումները և վարակման վտանգի չենթարկել իրենց և հարազատներին։ Իսկ ինձ ծառայողները ինչպես են պաշտպանում COVID-19-ից։ Պաշտպանության նախարարի Ռամանով հիվանդությունների կանխմանոց ինձ ծառայողների առողջությունը պահպանելու նպատակով կանխարգելիչ և հակահամաճարակբանական միջոցառումներ են ձեռնարկվում։ Պաշտպանության նախարարության գլխավոր բժշկական վարչությունը և նրա ենթակայության տակ գտնվող կառույցներն անցել են ուժեղացված աշխատանքային ռեժիմի և համագործակցում են առողջապահության նախարարության ու նրա համապատասխան կառույցների հետ։ Գերժամանակակից բժշկական սարքավորումներով հագեցված և բժշկական բրիգադա ունեցող շարժական հիվանդանոցները մասնագիտացված բուժօգնություն ցուցաբերելու համար բերվել են պատրաստ վիճակի։ Լացիչ դեղամիջոցներ, պրոֆիլակտիկ և ախտահանիչ միջոցներ, այդ թվում պաշտպանիչ դիմակներ են բերվել զորամասեր։ Շենքերի մուտքերի մոտ տեղադրվել են սպիրտ պարունակող հակասեպտիկ միջոցներ անհատական ախտահանման համար։ Համապատասխան լուսավորչական աշխատանքներ են անցկացվում մազնակազմի շրջանում և իրականացվում է զինծառայողների ամենօրյա ջերմաչափում։ Զորամասերում խստորեն պահպանում է սննդամթերքի ստացման, պահեստավորման և մշակման գործընթացը, ինչպես նաև սննդի պատրաստման տեխնոլոգիան։ Ողջ ազնակազմը ապահովված է բարձր կալորիականություն ունեցող սննդով և պոլիվիտամիններով։ Հսկի ցանցակետերում կանխարգելիչ միջոցառումների ուժեղացման հետ կապված պաշտպանիչ հագուստով հագեցված զինծառայողները ջերմաչափում են մուտք գործող մարդկանց, իրականացվում է նաև տրանսպորտային միջոցների ախտահանում։